Այսօր մենք կխոսենք, թե ինչպես է արհեստական բանականությունը պարզապես մի գործիք լինելուց վերածվում ձեր անձնական օգնականի, կրկնուսույցի ու նույնիսկ ստեղծագործական գործընկերոջ։ Ուրեմն եկեք տեսնենք, թե ինչպես կարելի է ուսումնական քաոսը վերածել մի լավ կազմակերպված ու արդյունավետ ճանապարհի։ Լավ, ահա մեր այսօրվա պլանը։ Սկզբից կհասկանանք, թե ընդհանրապես ինչ է նշանակում ունենալ արհեստական բանականություն որպես երկրորդ օդաչու։ Հետո կտեսնենք, թե ինչպես կարելի է սանձել տեղեկատվական քաոսը, ոնց կարելի է անմշակ մտքերից հասնել փայլուն նախագծի, ու թե ինչպես գտնել անձնական AI կրկնուսույց, որը միշտ ձեռքի տակ է։ Ու իհարկե վերջում կօգնեմ ձեզ հասկանալ, ինչպես ընտրել հենց ձեզ համար կատարյալ գործիքը։ Շատ լավ, եկեք սուզվենք թեմայի մեջ։ Ժամանակն է լրիվ նորովի նայել, թե ինչ կարող է լինել արհեստական բանականությունը ուսանողի համար։ Անverջ նյութեր, մոտեցող դեդլայններ, գլուխկոտրուկ թեմաներ, հաստատ ծանոթ պատկեր է, չէ՞։ Դե ժամանակակից ուսումը հաճախ հենց սա է։ Բայց մի պահ պատկերացեք, որ ունեք մի օգնական, որը ձեզնից վերցնում է ամբողջ ձանձրալի աշխատանքը, որpիսի դուք կարողանաք կենտրոնանալ ամենակարևորի՝ նյութը խորությամբ հասկանալու վրա։ Եկեք միանգամից մի բան պայմանավորվենք։ Արհեստական բանականությունը կախարդական փայտիկ չէ, որ ամեն ինչ անելու է ձեր փոխարեն։ Մտածեք դրա մասին որպես հզոր երկրորդ օդաչուի։ Նա կատարում է ռուտինային գործերը, հետևում է սարքերին, իսկ դուք որպես գլխավոր օդաչու կենտրոնանում եք ամենաէականի, նյութը խորը հասկանալու եւ ճիշտ որոշումներ կայացնելու վրա։ Ուրեմն առաջին խնդիրը, որին վստահ եմ բոլորս էլ բախվել ենք, տեղեկատվական քաոսն է, դասախոսություններ, հոդվածներ, ձեր սեփական նշումները, ինչպես այս տվյալների լեռը վերածել գիտելիքի մի կուռ ու հասկանալի համակարգի։ Այստեղ մենք ունենք երկու լրիվ տարբեր մոտեցում։ Մտածեք մեմի մասին, որպես ձեր անձնական ուղեղային կենտրոնի։ Պատկերացրեք, այն կարող է մի գաղափար վերցնել պատմության դասախոսությունից եւ ինքնուրույն գտնել դրա կապը մի մտքի հետ, որ դուք գրել եք գրականության դասից։ Այն ստեղծում է գիտելիքի իսկական ցանց։ Իսկ Otter AI-ը, ասես ձեր անձնական սղագրողն է։ Այն ոչ միայն անթերի գրառում է դասախոսությունը, այլև կարող է անմիջապես բացատրել, թե ինչ է նշանակում այս կամ այն թերմինը, այնպես որ դուք եք ընտրում գիտելիքների քարտեզ, թե իդեալական արձանագրություն։ Իսկ եթե ձեր Google Drive-ը կամ համակարգչի փաստաթղթերի պանակը վերածվել են մի իսկական քաոսի, որտեղ ոչինչ հնարավոր չէ գտնել, ապա Drive AI-ը ուղղակի փրկություն է։ Այն ոչ թե ուղղակի պահում է ձեր ֆայլերը, այլ կարդում է, հասկանում է, ինքնուրույն տեսակավորում դրանք ըստ թեմաների ու նույնիսկ կարող է պատասխանել ձեր իսկ գրառումների բովանդակությանը վերաբերող հարցերին։ Իսկ նրանց համար, ովքեր արդեն ակտիվորեն օգտվում են Notion-ից, կան ներկառուցված լուծում Notion AI։ Այն աշխատում է հենց ձեր նշումների մեջ։ Օրինակ, կարող է մեկ սեղմումով մի երկար տեքստից ստանալ կարճ ամփոփում կամ հակառակը, ձեր մի կարճ միտքը վերածել մի ամբողջական գեղեցիկ պարբերության։ Շատ լավ, նյութերը հավաքեցինք, կարգի բերեցինք։ Հիմա հաջորդ խնդիրն է, ինչպես այս բոլոր ցրված գաղափարներն ու հում տեղեկատվությունը վերածել մի հստակ կառուցվածքով ու ամենակարևորը համոզիչ նախագծի։ Եկեք դիտարկենք մի պարզ եռաքայլ պրոցես։ Առաջինը Idromex AI-ով ձեր քաոսային գրառումները վերածում եք տրամաբանական մտքերի քարտեզի, որ տեսնեք ընդհանուր պատկերը։ Երկրորդ Perplexity-ի միջոցով խորը հետազոտություն եք անում ձեր թեմայի շուրջ ու լրացնում բացերը։ Եվ երրորդ, երբ ամեն ինչ պատրաստ է, Powtoon AI-ը կօգնի այս ամբողջ ինֆորմացիան վերածել դինամիկ ու տպավորիչ շնորհանդեսի, նույնիսկ եթե դիզայնից բան չեք հասկանում։ Իսկ երբ կուրսային աշխատանքի համար պետք է շտապ վերլուծել տասնյակ գիտական հոդվածներ, Perplexity-ն ուղղակի գանձ է։ Այն իրականացնում է իսկապես խորը հետազոտություն ու բառացիորեն մի քանի րոպեում ձեզ տալիս է պատրաստի կառուցվածքային զեկույց, մեջբերումներով եւ բոլոր աղբյուրների հղումներով։ Ժամանակի խնայողությունը պարզապես հսկայական է։ Հիմա անցնենք ուսման մեջ թերևս ամենակարևորին՝ բարդ թեմաներն իսկապես հասկանալուն եւ քննություններին նախապատրաստվելուն։ Ահա այստեղ արհեստական բանականությունը կարող է դառնալ ձեր իսկական անձնական մենթորը։ Ուրեմն ի՞նչ է սա։ Անձնական AI կրկնուսույց։ Պատկերացրեք մի մենթորի, որը հասանելի է 24/7, նա երբեք չի հոգնում ու պատրաստ է մի բարդ թեմա բացատրել նորից ու նորից, տարբեր բառերով, տարբեր օրինակներով, մինչև որ ամեն ինչ ձեզ համար պարզ դառնա։ Սա մի համակարգ է, որը հարմարվում է հենց ձեզ։ Դե StudyX-ը հենց այդպիսի օգնականի վառ օրինակ է։ Գիշերը ժամը 2-ին խրվել եք մի հավասարման վրա։
Ոչ մի խնդիր, պարզապես լուսանկարում եք այն, եւ StudyX-ը միանգամից տալիս է մանրամասն քայլ առ քայլ լուծում իր բացատրություններով։ Սա իսկապես նման է մի կրկնուսույցի, որը միշտ առցանց է ու միշտ պատրաստ է օգնել։ Իսկ ինչպես пассив դասախոսությունը վերածել ակտիվ ուսուցման։ Շատ պարզ։ Վերցնում եք երկարձայնագրությունը կամ բարդ հոդվածը ու տալիս եք TurboLearn AI-ին։ Արդյունքում դուք ստանում եք ոչ միայն հակիրճ ամփոփում, այլև ֆլեշքարտեր, հիմնական տերմինները սովորելու համար, ու նույնիսկ ինքնաստուգման թեստ։ Այսինքն ցանկացած նյութ դառնում է ձեր անձնական ինտերակտիվ մարզասարքը։ All Now-ի առաքելությունը, ինչպես իրենք են ասում, բարդը դարձնելն է պարզ։ Այս գործիքը վերցնում է խճճված թեմաներն ու բաժանում դրանք կարճ, հասկանալի բլոկների, նկարներով, սխեմաներով ու փոքր թեստերով։ Հիանալի ընտրություն է նրանց համար, ովքեր տեսողական են սովորում եւ ում համար կարեւոր է, որ ամեն ինչ ակնառու լինի։ Այսպիսով, մենք դիտարկեցինք բազմաթիվ տարբեր գործիքներ։ Հիմա ամենակարևոր հարցը՝ բա ինչպես ընտրել այն միակը։ Այստեղ պետք է հիշել մի շատ կարևոր բան։ Ուրեմն ամենակարևոր միտքը սա է. լավագույն գործիքը ամենաշատ ֆունկցիաներ ունեցողը չէ, այլ այն մեկը, որը լուծում է ձեր կոնկրետ խնդիրը եւ համապատասխանում է ձեր ուսուցման ոճին։ Վերջ։ Եկեք արագ ամփոփենք, որ պարզ լինի։ Եթե ձեր խնդիրը տարբեր աղբյուրների գաղափարները իրար կապելն է, փորձեք MEM։ Եթե ֆայլերում խառնաշփոթ է, ձեր լուծումը Drive AI-ն է։ Եթե դուք տեսողական մարդ եք ու սիրում եք մտքերի քարտեզներ, ձեր ընտրությունը IdraWmax AI-ն է։ Ամենակարևորը սկզբում հասկանալն է, թե որն է ուսման մեջ ձեր գլխավոր ցավոտ կետը, ու հետո ընտրել այն գործիքը, որը հենց դա է բուժում։ Եվ վերջում, մի պահ մտածեք, որն է այն միակ առաջադրանքը, որը ձեզնից խլում է ամենաշատ ժամանակն ու էներգիան, որովհետև մեծ է համանականությունը, որ դրա համար արդեն գոյություն ունի մի AI լուծում, որը պարզապես սպասում է ձեզ։ Ձեր իդեալական ուսումնական գործընկերը գուցե ընդամենը մեկ քայլի վրա է։